Բան նախագա, ես խնդրում եմ ձեզ մանրամասնել, ինչով էր տարբերվում մեղրի տարբերակը, որը ձեր իշխանության տարիներին էր առաջարկվում իբրև լուծում, Ղարաբաղյան հարցի կարգավորման և հայ-թուրքական հարաբերությունների, ինչով է տարբերվում այն տարբերակից, որը հիմա իրագործվում է և ադրբեջանցիները անվանում են միջանցք Զանգեզուրով։ Ու առաջինը այն ժամանակ ընդհանրապես Թուրքիան այս պատմության մեջ չկար։ Դուք ձեր հարցի մեջ ասացիք նաև Թուրքիայի մասին։ Երկրորդը, իսկ դուք տարբերությունը չեք տեսնում։ Այն ժամանակ խոսքը գնում էր Ղարաբաղը Հայաստանին միացնելու մասին։ Այդ Կիվվեստի պայմանագրով ենթադրվում էր, որ Ղարաբաղը միանում է Հայաստանին մի միջանցքով, որը ևս ունենալու է նույն կարգավիճակը, ինչպիսին էր Ղարաբաղը։ Միջանցքի լայնությունը, ինչը փաստաթղթերում գրված չի, բայց անվտանգության տեսանկյունից, այսպես այն ժամանակ ես այսպես էի ձևակերպել գրադի հեռահարության երկու կողմի վրա. 21-21, 42 կիլոմետր միջանցքով։ Հիմա համեմատեք այսօրվա վիճակի հետ, այսօրվա Ղարաբաղի անորոշության և անվտանգային առումով և կարգավիճակի հետ։ Տարբերությունը դրա մեջ։ Դուք չեք տեսնում այդ տարբերությունը։ Ինչու այնուհանդերձ չիրագործվեց։ Չիրագործվեց, որովհետև Ադրբեջանի նախագահ վերջի պահին Կիվվեստում հրաժարվեց ստորագրել, վերջի պահին։ Ես իմ գրքում բավական մանրամասնորեն դրա մասին ուղղակի գրել եմ, և ինքը ասեց, որ ինքը չի կարողացել համոզել նույնիսկ իր ընտանիքի անդամներին, ինքը ուղղակի ասեց, որ ինքը համարում է, որ գերագնահատել է իր հնարավորությունը ազդելու հասարակական կարծիքի վրա։ Բավական անկեղծ էր այդ տեսանկյունից։ Վերջի պահին հրաժարվեց։ Հիմա պատկերացրեք, մենք ունենայինք Կիվվեստի լուծումը և համեմատեք այդ լուծումը այսօրվա վիճակի հետ։ Եզրեր չկա համեմատելու։ Ճանապարհ էին ստանում ընդամենը։ Այնտեղ ընդամենը, հա, խոսքը գնում էր ճանապարհի իրավունքի մասին, և իդեպ խոսքը գնում էր նույնիսկ ավտոմոբիլային ճանապարհի մասին, դա էր, իսկ երկաթուղիների մասին առանձնապես գրած չէր, ընդհանրապես երկաթուղիները մի քիչ այլ թեմա է, եթե հարց լինի, ես հաճույքով պատասխանեմ, չխորանամ այդ հարցի վերաբերյալ։ Էստակադա տունել, նույնիսկ ամերիկացիները այսպես մի նախագծի պես բան էին արել, այս մուլտիկի ձևով, այսպես այդ տեղանքով, թե դա մոտավորապես ոնց պետք է լինել։ Էստակադա տունել, այսպես, չհատվող